Աշխարհում ճանապարհատրանսպորտային պատահարների հետևանքով տարեկան զոհվում է 1.300.000-ից ավելի մարդ։ Հայաստանում մենք գրեթե ամենօր ենք ականատես լինում վրայերթերի եւ ավտովթարների։ Միայն 2015 թվականի ընթացքում մեր հանրապետությունում արձանագրվել է 3400 ճանապարհատրանսպորտային պատահար։ Դա նշանակում է, որ օրական տեղի է ունենում 8-ից 10 պատահար։ Մտահոգիչ է մահվան ելքով պատահարների թիվը։ 2015 թվականին զոհվել է 227 մարդ, իսկ 2014-ին 181. 2015 թվականին Երևանում ճանապարհատրանսպորտային հանցագործությունների դեպքերով քննիչների կողմից նախապատրաստվել է 1335 նյութ, նախորդ տարի 1308։ 2014 թվականի ընթացքում Երևան քաղաքի քննչական վարձունում քննվել է մահվան ելքով 61 քրեական գործ, այնինչ 2015 թվականի ընթացքում այդ քրեական գործերի քանակը հասել է 97-ի, այսինքն մտահոգիչ է մահվան ելքով քրեական գործերի աճը։ Արձանագրված ճանապարհատրանսպորտային պատահարների ուսումնասիրությունները վկայում են, որ հատկապես մահվան ելքով ավտովթարները հիմնականում տեղի են ունենում վարորդների ոչ ցավ վիճակում գտնվելու, ինչպես նաև սահմանված արագությունը գերազանցելու հետևանքով։ Սակայն սրանք առաջնային, բայց միակ պատճառները չեն։ Հանրապետությունում տարեց տարի ավելանում է տրանսպորտային միջոցների քանակը։ Ուսումնասիրությունները ցույց են տվել, որ յուրաքանչյուր տարի մարդատար ավտոմեքենաների թիվն ավելանում է միջինը 60,000-ով։ Մեր հանրապետության ճանապարհները նախատեսված չեն այդ քանակին և ժամանակակից արագընթաց ավտոմեքենաների շահագործման պահանջներին։ Միջպետական և հանրապետական նշանակության ճանապարհների մեծ մասը անբարեկարգ վիճակում է, առանձին հատվածներում բացակայում են լուսավորությունը, ճանապարհային երթևեկության նշաններն ու ցուցանակները։ Այս ամենի հետևանքով նույն ճանապարհահատվածներում անընդհատ տեղի են ունենում ավտովթարներ։ Նաև ուսումնասիրությունները ցույց են տվել, որ Երևանում արձանագրված պատահարների զգալի մասը կատարվել է տաքսու վարորդների մասնակցությամբ։ Պատճառների ցանկում հիմնականում նշվում է տաքսի ծառայությունների և ավտոմեքենաների քանակի աճը, վարորդների 24-ժամյա աշխատանքային գրաֆիկով աշխատելու հանգամանքը, անհրաժեշտ փորձի բացակայությունը, ինչպես նաև որոշ հետնյոտների կողմից թույլ տվող խախտումները։ Այս խնդիրները փոքրինչ կարգավորելու գործընթացն սկսվեց ոչ ստապ վիճակում մեքենայի ղեկին նստած վարորդներին քրեական պատասխանատվության ենթարկելու որոշումից։ Տարեսկզբին խստացվեց տրանսպորտային միջոցը ոչ ստապ վիճակում վարելու համար նախատեսված պատասխանատվությունը։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում կատարված փոփոխության համաձայն տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքից զրկված անձի կողմից տրանսպորտային միջոց վարելը կամ այդ անձի կողմից ոչ ստապ վիճակում տրանսպորտային միջոց վարելը համարվում է հանցագործություն։ 2016 թվականի հունվարի 11-ից Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում փոփոխություններ են կատարվել մտել ուժի մեջ, որը մասնավորապես 243.1 հոդվածով նախատեսվել է տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքից զրկված անձի կողմից տրանսպորտային միջոց վարելը կամ տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքից զրկված անձի կողմից ոչ ստապ վիճակում տրանսպորտային միջոց վարելը կամ ստապության վիճակի զնություն անցնելուց հրաժարվելը կամ խուսափելը։ Տվյալ հոդվածի առաջին մասով նախատեսվել է տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքից զրկված անձի կողմից տրանսպորտային միջոց վարելը, որը որպես պատժի տեսակ նախատեսել է նվազագույն աշխատավարձի 200-ապատիկից 300-ապատիկի չափով տուգանք, իսկ հոդվածի երկրորդ մասը նախատեսել է տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքից զրկված անձի կողմից ոչ ստապ վիճակում տրանսպորտային միջոց վարելը կամ ստապության վիճակի զննությունից հրաժարվելը, որը պատասխանատվություն է նախատեսվել 300-500 դրամի չափով կամ ազատազրկմամբ 6 ամիս մինչև 1 տարի ժամանակով։ Տվյալ հանգամանքը պայմանավորված է եղել Հանրապետության ճանապարհատրանսպորտային պատահարների քանակի աճով։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևանի քնչական վարչությունում արդեն հարուցվել են մի շարք քրեական գործեր տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքից զրկված անձանց կողմից ոչ ստապ վիճակում տրանսպորտային միջոց վարելու դեպքերի արդիվ։ 2016 թվականի հունվարի 20-ին կեսգիշերն անց ճանապարհային ոստիկանության տեսուչը Կոմիտասի պողոտայում ոչ ստապ վիճակում տրանսպորտային միջոց վարելու համար Երևանի բնակչի նկատմամբ կազմել է արձանագրություն վարչական իրավախախտումների վերաբերյալ։ Հետագայում վարորդի տվյալները ճանապարհային ոստիկանության համակարգչային բազամուտքագրելիս պարզվել է, որ ոչ ստապ վիճակում տրանսպորտային միջոց վարելու համար նույն անձի նկատմամբ նախկինում ևս կազմվել են արձանագրություններ, որոնց հիման վրա դեռևս 2015 թվականին նրան 1 տարով զրկել են տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքից։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևանի քնչական վարչությունում հարուցվել է քրեական գործ։
Նկարագրված հանրորեն վտանգավոր արարքի համար վարորդին մեղադրանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 243.1 հոդվածի երկրորդ մասով։ Ըստ այդմ, տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքից զրկված անձի կողմից ոչ սթափ վիճակում տրանսպորտային միջոց վարելը կամ այդ անձի կողմից սթափության վիճակի զննություն անցկացնելուց հրաժարվելը կամ խուսափելը պատժվում է տուգանքով նվազագույն աշխատավարձի 300-ապատիկից 500-ապատիկի չափով կամ ազատազրկմամբ 6 ամսից 1 տարի ժամկետով։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության ճանապարհային ոստիկանությունից Երևան քաղաքի քննչական վարձում ստացվել են նյութեր տրանսպորտային միջոց վարող իրավունքից զրկված անձի կողմից ոչ սթափ վիճակում տրանսպորտային միջոց վարելու դեպքի արդիվ։ Տվյալ դեպքի արդիվ Երևան քաղաքի քննչական վարձում հարուցվել է քրեական գործ, կատարվել է նախաքննություն, տվյալ անցանք կատարած անձնավորության առաջադրվել է մեղադրանք նշված հոդվածով և քրեական գործը ավարտվել է, նախաքննությունը ավարտվել է այն մեղադրական եզրակացությամբ, ուղարկվել է հսկողություն իրականացնող դատախազին։ Գործով մեղադրելը բնակվում է Երևանում, նախկինում դատապարտված չի եղել, ամուսնացած է, ունի 1 անչափահաս դուստր, հիմնական աշխատանք չունի։ Առաջադրված մեղադրանքում նա իրեն լիովին մեղավոր է ճանաչել և զղջացել կատարած արարքի համար։ Ունեմ 2 ավտոմեքենա։ 2015 թվականի մարտի 23-ին իմ ավտոմեքենայով երթևեկում էի Խանջի ամփոփոցով։ Մեքենաս կանգնեցրեցին ճանապարհային ոստիկանության աշխատակիցները։ Մինչ այդ 1 շիշ գարեջուր էի օգտագործել։ Մոտեցան, պահանջեցին փաստաթղթերս ու զգացին, որ ալկոհոլային խմիչք եմ օգտագործել։ Եվ ստուգելու համար տարաշ տապուկության կենտրոնակայան։ Սարքի միջոցով ստուգեցին սթափությունս ու պարզեցին, որ իմ արտաշնչած օդում առկա է 0.27 միլիգրամ ալկոհոլի պարունակություն։ Կազմեցին արձանագրություն, որի հիման վրա ինձ ստուգանեցին 100 000 դրամով։ Դրանից մի 2 ամիս անց նույն մեքենայով երթևեկելու ժամանակ ավտոտեսուչները կրկին կանգնեցրին ինձ։ Մինչ այդ կես շիշ գարեջուր էի խմել։ Զգացին, որ խմիչք եմ օգտագործել, տարան ստուգման, որտեղ պարզեցին, որ իմ արտաշնչած օդում առկա է 0.24 միլիգրամ ալկոհոլի պարունակություն։ Դրանից հետո ավտոտեսուչները մեքենաս տարան տուգանային հրապարակ, կազմվեց վարչական իրավախախտումների վերաբերյալ արձանագրություն։ Կայացված որոշման համաձայն ինձ 1 տարով զրկեցին տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքից, ձեռքիցս վերցրեցին վարորդական իրավունքի վկայականս։ Իսկ այս տարվա սկզբին է հունվարի 23-ին իմ մյուս ավտոմեքենայով երթևեկում էի Կոմիտասի պողոտային, ավտոտեսուչը կանգնեցրեց մեքենաս, մինչ այդ ընդամենը 1 բաժակ օղի էի խմել։ Փաստաթղթերս պահանջելու ընթացքում զգացին խմիչքի հոտը, ստուգելու համար տարան բժշկի մոտ, հատուկ սարքի միջոցով պարզեցին, որ առկա է 0.28 միլիգրամ ալկոհոլի պարունակություն։ Դրանից հետո այդ մեքենաս է տեղափոխեցին տուգանային հրապարակ։ Հաջորդ օրը ասացին, որ օրենքի մեջ փոփոխություն է տեղի ունեցել և ավտոմեքենա վարելու իրավունքից զրկված լինելով, ոչ սթափ վիճակում մեքենա վարելու համար սահմանվել է քրեական պատասխանատվություն, ու նրանց կողմից կազմված նյութեր ուղարկեցին քննչական վարչություն։ Օրենսգրքով նախատեսված դեպքում անձը համարվում է ոչ սթափ վիճակում գտնվող, եթե ստուգմամբ պարզվում է, որ նրա 1 լիտր արյան մեջ մաքուր ալկոհոլի պարունակությունը 0.4 գրամից կամ 1 լիտր արտաշնչած օդի մեջ 0.2 միլիգրամից ավելի է, կամ եթե անձի արյան կամ մեզի մեջ առկա է թմրամիջոցի կամ հոգեմետ նյութի պարունակություն։ Ցանկանում եմ հորդորել նաև մեր քաղաքացիներին, որ զերծ մնան ոչ սթափ վիճակում տրանսպորտային միջոցներ վարելուց, քանի որ շատ դեպքերում հենց դա է պատճառ լինում ճանապարհատրանսպորտային պատահարներին, և ինչպես նշվեց արդեն իսկ հստացվել է, և ոչ սթափ վիճակում տրանսպորտային միջոց վարելու համար զրկված անձի կողմից արդեն իսկ նախատեսվել է քրեական պատասխանատվություն։ Բացի այդ, ցանկանում եմ առիթից օգտվելով նաև հորդորել մեր հետիոտներին, որ փողոց անցնեն հետևոտների համար թույլատրելի հատվածներով, ստորգետնյա և վերգետնյա անցումներով և զերծ մնան չթույլատրված հատվածով փողոցը հատել, քանի որ շատ դեպքերում հենց հետևոտների ոչ թույլատրելի հատվածով փողոցը հատելը դառնում է վրայերթի պատճառ և նույնիսկ մահվան ելքով վրայերթերի պատճառ։ Իսկ վարորդներին էլ միևնույն ժամանակ հորդորում եմ, որպեսզի փողոցը թույլատրելի հատվածով հատող հետևոտներին միշտ զիջեն ճանապարհը, քանի որ տվյալ դեպքում ճանապարհը հենց հետիոտնինն է։ Այսպիսով,
Հանրապետությունում արձանագրված ավտովթարների վրաերթերի հիմնական պատճառներն են ճանապարհների անբարեկարգ վիճակը, ճանապարհային նշանների ու լուսավորության բացակայությունը, ավտոճանապարհների գերծանրաբեռնվածությունը, իսկ ամենագլխավորը ճանապարհային երթևեկության կանոններին չհետևելը, այդ թվում սահմանված արագության գերազանցումը եւ ոչ ցապ վիճակում մեքենա վարելը։ Բանականությունը մարդկային վարքի ամենահզոր գործոններից է, իսկ պատասխանատվությունը բարոյական բարձր զարգացման արդյունք։ Երբեք մի կորցրեք այդ զգացումները, մի վտանգեք ձեր և մյուսների կյանքը։